Ողջունում ենք մեր հերոստատիտողներին եւ համացանցի հավատարիմ հետեւորդներին, ինչպես նաեւ քեզ ուրեմն։ Այո, գրանցվեք, զանգակ դրեք։ Եվ այսօր ուղևորվում ենք Արարատի մարզ։ Ահա, Կրկին քաղաքից դուրս են գնում Դավիթ։ Այո։ Հաճելի է, հաճելի է։ Որքան հեռու, այդքան շատ ավելի հետաքրքիր եւ լավ։ 50 կիլոմետր ճանապարհ ունենք։ Դեպի ուր։ Մեզ այսօր սպասում է դեպի Արարատի մարզ, չեմ նշի կոնկրետ վայրը, որովհետև այդքան լավ ծանոթ չեմ Արարատի մարզին, բայց մեզ սպասում է Մաշ Քոչարյանը։ Ո՞վ է Մաշ Քոչարյանը, Դավիթ։ Բլոգեր։ Բլոգեր։ Այո, Instagram-ից հայտնի։ Այո, բավականին շատ հետևորդներ ունի եւ նաեւ որքանով ես տեղյակ եմ, անձնական բիզնես ունի, այսինքն բիզնես լեյդի է նաև։ Օ՜։ Գնացինք։ Գնանք բացը այդենք։ Մաշա։ Ողջույն։ Բարև ձեզ։ Չէի սպասում, թե սպասում էիր։ Սպասում եմ։ Ընդհանրապես չէի սպասում։ Բայց զանգարեցինք, ասացինք, որ գալու ենք, հասցեն ուղարկեցիք եւ Բայց չէի սպասում, որ այսքան արագ։ Դե մենք պարտական ենք։ Մաշա, որտեղ են գտնվում։ Դուրս եկեք մի պահ։ Մենք գտնվում ենք Արարատի մարզում։ Չեմ ասի որտեղ։ Գաղտնիք է։ Այո, դա գաղտնիք է։ Այո։ Արարատի մարզում ենք, ստեղ մի տաք ենք։ Այո, դեռ չեն հասցրել։ Դավա չեն գողանում, որովհետև ես օրինակ մեր բակում 2-3 անգամ տնկեցի։ Ու գողացան։ Այո, գողացա։ Չգիտեմ ինչու, երևի իրենց ավելի է պետք, քան մեր բակին։ Հասկացա։ Եվ այսպես բլոգեր, բիզնեսվումեն։ Այո, այո։ Եկեք, եկեք, համեցեք, եկեք։ Բլոգեր, բիզնեսվումեն։ Այո, դա ես։ Եվ հաջողակ բիզնեսվումեն, այսպեսի առանձնատուն կառուցելը այսպես Իրականում պապիկիս ձեռքի գործն է, սա պապիկիս ձեռքի գործն է։ Հա, ով է ձեր պապիկը, Մաշա։ Իմ պապիկը նախորդ կառավարության մեջ էր։ Չէ, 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 ինքը Ռուսաստանա բնակ, Ռուսաստանի հայերից է եղել, ասենց ասած։ Վլադիմիր Վլադիմիր Քետուլով փաստոր է։ Հա։ Դա էլ է գաղտնիք։ Ահա, Մաշա, դե պատմեք։ Ինչից սկսեմ։ Սկսեք նախ ձեզնից եւ ձեր տարածքից։ Երեք մեքենա եմ տեսնում, որ մեքենաները ձերը։ Քուրիկինը սա, սա իմնա, Mercedes Magnish-ի ավտոմեքենան, այո։ Պապիկիս ավտոմեքենան։ Մարդիկները, ովքեր նախընտրում են սև մեքենաներ։ Ես սև եմ շատ սիրում, միշտ սև ավտոմեքենան։ Ո՞նց մեքենաներ են աղջիկները վարում, սպիտակ։ Դա իմ համար չի, ես անգամ ուզում էի կապույտ անել մեքենաս։ Ահա։ Անգամ ուզում էի կապույտ, ցենց սիրուն լյոնկայով, ինչպես են ասում։ Այո, գույնը փոխեք։ Այո, գույնը փոխեի, ուղղակի հիմա կեղտոտ է, տեսքը չի երևում։ Ահա։ Պարզ է։ Եվ հեծանիվներ եմ տեսնում։ Սա իմ փոքր եղբոր իրերն են։ Եղբայրում են։ Այո, փոքրիկ եղբայրում են։ 10 տարեկան։ Հեսա կտեսնեք։ Երկու երեխա եք, փաստորեն։ Չէ, քույրիկս։ Վիոլետան, երկու տարի։ Մեքենայից ծրտի քույրիկս։ Այսքան մեքենան ասոցացվում է նրա հետ։ Այո։ Փոքր է ավելի։ Նայել է բիզնես։ Տանը չի հիմա ցավոք, ինքը համ բիզնես ումնա, համ դիզայներա, հայ դիզայներա։ Ո՞վ է։ Վիոլետա Քոչարյանը, իդեպ այս շոպիկը։ Նրա հեղինակա շոպիկն է։ Գեղեցիկ է եւ հետաքրքիր։ Շնորհակալ եմ։ Պարզ է։ Կարող ենք գնանք կենգով։ Քանի տարվա պատմություն ունի այս կառուցը։ 1 տարվա, 1 տարի։ Ընդամենը 1 տարի։ Այո, ընդամենը 1 տարի, անգամ դեռ չենք էլ վերջացրել ամբողջովին։ Հունիսի 1-ից պետք է սկսենք այս մյուս կողմի հայերեն չգիտեմ ինչպես են ասում։ Երեսպատումը։ Այո, երեսպատումը։ Ահա։ Մաշա, իսկ դուք ավելի շատ այստեղ եք, թե Երևանում։ Մենք 40 րոպե է ճանապարհը։ 40 18 րոպե իմ ժամանակով։ Դավիթը շատ դանդաղ է վարում, այո։ 18 րոպե։ Օրենքներով է վարում։ Թող լինի 25 րոպե դանդաղ վարելով։ Ահա, Դավիթ ասում է 50 կիլոմետրը ոնց կարելի է անցնել։ 50 կիլոմետր 18 րոպե։ Դե առանց խցանումների ուղիղ ճանապարհա։ Շատ լավ, շատ զգուշ բարեք, Մաշա։ Գնանք առաջ։ Գնացինք։ Տեսնենք ինչ ունենք։
Շունիկը չծանոթացրեցի։ Շունիկը մեր Ռուսաստանից է եկել տատիկ պապիկի հետ։ Պուդելը, հա։ Այո, Կարալևսկի պուդելը, բիշոն։ Խելացի է, Մաշա։ Շատ խելացի է, շատ։ Ձեր հրահանգները կատարում։ Իմ հրահանգները չէ, ինձանից վախենում է։ Հա, տեսնում պապուն է։ Խիստ է, հա։ Պապիկի հրահանգները լավ կատարում է։ Զգաց, որ իր մասին են խոսում։ Այո։ Շատ խելացի շունը։ Սա մեր լողավազանն է, հեսա օրերը տաքանան։ Գիշերը շատ սիրուն լույսեր ա վառվում։ Շատ-շատ սիրուն է։ Սիրում եք ջրում լինել։ Այո։ Այստեղ ծառեր ենք տնկել, բայց քանի որ դեռ 1 տարվա է տունը, չեն հասցրել դեռ ծաղկել, աճել։ Իսկ ինչու հենց այստեղ, այս վայրում։ Քանի որ Արարատը իմ պապիկի ծննդավայրն է։ Ու պապիկիս երազանքն ա եղել միշտ Արարատում տուն կառուցել։ Այդպես որոշեցինք Արարատում տուն կառուցենք։ Շաբաթ-կիրակի օրերին գալիս ենք այստեղ, անցկացնում ենք մեր օրերը տատիկ-պապիկի հետ։ Մայրիկս է։ Բարևս։ Մայրիկը տեսախցիկներ շատ չի սիրում։ Շատ ընդհանրապես չի սիրում, ես կասեի։ Միանգամից փախավ, բայց լավնական արտակին ուներ։ Դե տատիկս ռուս է, պապիկս հայ է, դրա համար էլ, այո։ Հենց դրա համար է։ Հաստատ հյուսիսից արա պաստորեն տատիկիդ մասին է, հա։ Այո, ստեղ շատ եմ սիրում, առավոտյան նստեմ, սուրճ խմեմ։ Մաշա, այ լավ, նստեք եւ խնդրում եմ պատմեք ձեր մի փոքր, հա, կենսագրության մասին, ինչ ճանապարհ անցեք։ Դպրոց ավարտեցիք, որ դպրոց։ Դպրոց ավարտել եմ, ես իրականում շատ դպրոցներ եմ սովորել, ավարտել, Չեխովի դպրոցում եմ սովորել, 29 դպրոցն եմ ավարտել, ավագ դպրոցը, դրանից հետո ընդունվել եմ Սլավոնական համալսարան, սկզբից սովորել եմ հերակա, հետո տեղափոխել եմ համալսարանս Ռուսաստան, 2 տարի այնտեղ եմ սովորել, հետո նորից հետ եմ եկել Սլավոնական ու ավարտել եմ Սլավոնական համալսարանը։ Ճիշտ այս մասնագիտությամբ չեմ աշխատում, ես բլոգինգով եմ զբաղվում ու բիզնես կանանց ակումբ։ Ահա, մի փոքր պատմեք այդ ակումբի մասին, ես ձեր տանը ծառայողներ չկան, որ այսպեսի հով են անում շատ շոգ եղանակին, փետուրներով երկար բան։ Հեսա օրերը տաքանան, մի գուցե։ Հա կգան։ Այո։ Աստենց սովոր եք շքեղության, շքեղ կյանքի։ Այո, պետք է աշխատել ու միշտ շքեղ ապրել։ Աշխատում են նրա համար, որ շքեղ ապրեն։ Ես ձեզ հետ համաձայն եմ, այո։ Ինչու ոչ, պետք է շքեղ ապրել, եթե հնարություն կա, եթե Այո։ կարող եք ծավալել, ընդլայնել ձեր բիզնեսը եւ վաստակել լավ։ Մի փոքր պատմեք ձեր բիզնեսի մասին։ Նայեք, կանանց ակումբը, տենց ֆորմատով կենտրոն Հայաստանում չկա, որտեղ կա ամեն ինչ կանանց համար, սկսած Նույնիսկ տղամարդիկ կան կանանց համար։ Ոչ։ Կանանց համար ամենակարևորը, որպեսզի ռուսերեն գիտեք, կարծում եմ, ժենսկое счастье был бы милый рядом. Դա չի կնոջ երջանկությունը։ Չի ասի։ Չէ։ Չի ասի, ոչ։ Այդքան էլ համամիտ չէ։ Նոր սերունդ ինչու այդպես մտածում, չեմ հասկանում։ Քանի որ նախ պետք է, իմ կարծիքով, կինը պետք է նախ կայանա, հետո նոր արդեն մտածի ընտանիք կազմելու մասին, իսկ կինը կայանում է ինչից, ամենասկզբից հենց նրանից, եւ ինքը իրեն սկսում է հետևել։ Ֆինանսական անկախություն երբ ձեռք է բերում, հա։ Այո։ Իրեն հետևում է, ֆինանսական անկախություն է ձեռք բերում, եթե իրեն չհետևի, հաստատ չի կայանա։ Հետևել նկատի ունեք խնամելը։ Այո, ամեն ինչով։ Հա, ձեր կենտրոնի հետ կապված եք հիմա։ Այո, կենտրոնում ոչ միայն արտաքինին վերաբերվող ծառայություններ ունենք մենք, այլ նաև որոնք հոգեպես են կայացնում։ Կենտրոնի անունը չտակ, չգովազդեք, բայց պատմեք։ Օրինակ ինչ ծառայություն է առաջարկում։ Այն կանայք, ովքեր դեպրեսիա, հոգեբանական ծառայություններ ունենք, մի շարք, արտ թերապիայի ծառայություններ, մի շարք։ Պապիկս է։ Ահա։ Համլետը։ Ահա, եւ հաստորեն վերադարձել եք Հայաստան, հա։ Այո։ Վերջերս։ Ճիշտ է, կարե։ 2 տարի։ Ինչով եք զբաղվում Ռուսաստանում։ Ասած ձեր թորնիկ ասած, որ Վլադիմիր չէդ շատ լավ հարաբերությունների մեջ եք եղել։ Հա։ Վլադիմիր ոչինչ չեմ տեսել։ Ոնց հեռուստացույցով չեք տեսել։ Այդպեսի չի, հաշվի մեջի մտնում։ Պարզ է։ Եվ լավ է, այստեղ է լավ, թե այնտեղ։ Հայերենիքը որոշ շապով ոնց է լինի, լավ է, միշտ ձգտում է դեպի հայերենիքը։ Բայց
որոշ բաներ կա, որ հարմարվելը հնարավոր չի։ Դե կարծում եմ մոտ ապագայում լուրջ փոփոխություններ կլինեն եւ էլ ավելի լավ կլինի մեր երկրը։ Աստված, սա ես հույսով ապրում եմ։ Մաշա, կարող ենք մտնել ներս, տեսնենք ինչ կա այստեղ, ինչի համար է նախատեսված այս վայրը։ Այստեղ տատիկ պապիկը շաշկի, նարդի, շախմատ։ Իսկ դու կարող ես հավաքում ենք։ Իհարկե, ուղղակի պապիկից ոչ մեկ չի կարող հաղթել։ Ինքը պրոֆեսիոնալ է այդ գործում, նամանավանդ շախմատի գործում։ Ես էլ եմ շատ լավ խաղում։ Ես այդքան էլ չէ, բայց խաղում եմ։ Լավ, նկարահանումը իրականացնենք, վերջում կգամ կխաղամ եւ կասենք հերոստատիտովին ինչ տեղի ունեցավ։ Այստեղ երեխեքով ենք շատ-շատ հավաքվում, նստում ենք խորոված, մորոված։ Մի սուտեր սիրում։ Շատ, պապիկս ընտիր խորովածը սարքում, մի օր ձեզ հրավիրեմ, խորոված ուտենք։ Շատ լավ, սիրով կգրանք, բայց ինձ համար ձուկ է պետք խորովել, ես միշտ չեմ ուտում։ Մենք ձուկ է, միս էլ, ամեն ինչ էլ խորովում ենք։ Ձեզ լավ օրվա շարունակություն։ Ահա, գնանք առաջ։ Գնանք առաջ։ Պակում կարծես ամեն ինչ բացահայտեցինք եւ տեսանք։ Կարող ենք այն կողմից մտնել ներս, կարող ենք այս մյուս կողմից մտնել։ Պարզ է։ Մաշա, իսկ ավելի շատ նախընտրում եք Երևանում գտնվել, թե այստեղ։ Ես այստեղ շատ եմ սիրում լինել շաբաթ կիրակի օրերին, հանգստյան օրերին, քաղաքի աղմուկից կտրվել։ Իսկ քաղաքում լինում եմ աշխատանքային օրերին, համ աշխատանքից բերումով, համ էլ տենց ավելի։ Այստեղ մի փոքր ավելի կարծես շոկ է կան։ Այստեղ շատ շոկ է, 5-6 աստիճանով ավելի բարձր է։ Այո։ Գնանք առաջ։ Գնացինք։ Ահա։ Եվ այսպես մտնում ենք ներս ձեր առանձնատուն, որը կառուցվել է 1 տարի առաջ։ Այո, 1 տարի առաջ, որը դեռ կիսատ շատ բաներ ունենք։ Իսկ այդ դիզայնը եւ ձևավորումը, գույների գամանդ, այս ամենը ձեզ դուր գալիս է, թե եթե դուք օրինակ կառուցեք եւ հեղինակեք, այլ կերպ կլիներ։ Չէ, իմ դուրը գալիս է ինչի, որովհետեւ մենք բոլորով միասին ենք որոշել ինչը ոնց, որ պատը, ինչ գույն, որտեղ ինչ կահույք լինի։ Քույրիկիս հետ միասին, քանի որ քույրիկս դիզայներ է, ինչպես նշեցի, ինքը շատ-շատ օգնել մեզ այս հարցում ու բոլորով միասին։ Հատուկ մասնագետ չի աշխատել։ Հատուկ մասնագետ եղել է որոշակի հատվածներում, որոշակի սենյակներում, որոշ սենյակներում։ Բայց հիմնականում քույրիկիս հետ միասին։ Շատ լավ, այս վայրում ինչով եք զբաղվում, ինչ եք անում։ Այս վայրում դա հիմնականում մեր ոնց ասեմ, ընտանիքով հավաքվում ենք, ինչ-որ կարդ բան ենք խաղում, ժամանակ ենք անցկացնում։ Թղթախաղ խաղում։ Այո, թղթախաղեր շատ-շատ ենք խաղում։ Մոնոպոլիա, մաֆիաներ։ Դա անսպասելի է, ձեր սերունդը։ Մենք միշտ ընտանիքով հավաքվում ենք, այս սեղանի շուրջ մտնում ենք։ Հեռախոսի մեջ ինչ-որ խաղ ենք խաղում, կամ PlayStation կհավատա, բայց որ թղթախաղ դուրակ ենք խաղում, հա։ Դուրակ, ամեն տեսակի, can't stop, ինչքան կարտային խաղեր կան, ամեն ինչ խաղում ենք, մոնոպոլիաներ, մաֆիաներ, երեխեքով եք շուտ հավաքվում, հերոստացույցով ֆիլմեր ենք դիտում։ Կարո՞ղ է այս կարողությունը թղթախաղի միջոցով ձեռք բերել, հա։ Չէ, դե լավ։ Դա լուրջ կազինոների բան հետ կապ չունի։ Բնականաբար։ Դա այս նկարում երևի ձեր ընտանիքի բոլոր անդամները երևում են։ Ոչ բոլորը, ճիշտն ասած, ոչ բոլորը, բայց էլի ընտանեկան սենց հավես նկար է։ Ես եմ, եղբայրս է, քերուս երեխեքն են, քույրիկս է։ Կեսն են նկարում, իսկ տատիկ պապիկս, մայրիկս վերևում, քերիս սիր, կնոջ հետ միասին ու շունիկը։ Բարձր։ Շունիկը խելոքացավ։ Հա, շունիկը շատ խելոք է իրականում։ Մաշա, ինչպես է սկսվում ձեր օր արթնացակ եւ գնանք, հա, երևի այս կողմ սենյակներ կան։ Եկեք այս կողմ գնանք, այո։ Ձեր սենյակն է։ Չէ, սա տատիկ պապիկիս նինջա սենյակն է։ Տատիկ պապիկիս պրոստը սովորական, իրանք սիրում են ամեն ինչ հասարակի մեջ, իրանց նինջա սենյակն է։ Ինչ հետաքրքիր, ձեր տատիկը հայերեն խոսում է։ Սենց ոչ այդքան լավ։ Ու իրանց լոգա սենյակն է։ Բնականաբար ռուսերեն խոսում է։ Պապիկս, հա, իհարկե, այդքան տարի Ռուսաստանում է բնակվել։ Սա էլ լոգա սենյակն է։ Սա շունիկի համար է արված։ Պարզ է։ Իսկ ձեզ հետ միասին ապրում են մայրիկի ծնողները, թե հայրիկի։ Չէ, մայրիկի ծնողներն են տատիկ պապիկս։ Հայրիկիս կողմը Սևանից է։
Կարանք բարձրանանք վերև կամ իջնենք ներքև։ Ես կառաջարկեմ հակառակը, իջնենք ներքև։ Իջնենք ներքև, գնացինք։ Վերև եմ կարծում եմ ննջասենյակ ունեմ, հա։ Ահա։ Ներքևում էլ դեռ որոշ կիսատ պրատ բաներ կան։ Հունիսի 1-ից սկսում ենք վերանորոգումը։ Նոր կառուցել եք եւ վերանորոգում։ Այո, այստեղ ունենք տարբեր տեսակի պահարաններ եւս զապաս սառնարան։ Սա իմ քույրիկի աշխատասենյակն է, քանի որ ինքը հայ դիզայներ է։ Այո։ Այս պատը ամբողջությամբ ինքն է սարքել, հավաքել, տարբեր բրենդներ, աստղեր։ Այս նկարները իրեն շատ ոգեշնչում են։ Իր կարի մեքենաները։ Ձեզ համար բրենդը կարևոր է, հագուստի մեջ։ Կարևոր է, այո, չեմ կարող ասել, որ կարևոր չի։ Սիրում եմ լավ բաներ հագնել։ Իր կարի մեքենաները, ստեղ ինքը ձեռքով նկարում է, ու եթե ուշադրություն դարձրեցիք, հատակը ամբողջը ներկված է։ Դե հա, ստեղծագործական process է, որտեվ ուրիշ ձև չի էլ կարող լինել։ Ահա։ Բրենդի մասին խոսեցինք, չեք կարծում, որ դուք շատ հաճախ վճարում եք միայն անվանման համար, անունի համար, այլ ոչ թե որակի կամ չգիտեմ դիզայնի։ Չէ, այդպես չեմ մտածում, որտեվ ինչքան բրենդային հագուստ ինչ ունեմ, բոլորը մի շատ որակով են եղել ու կրել եմ ավելի երկար, քան օրինակ ինչ որ ուրիշ մի բան գնաց, ոչ այդքան հայտնի ճող բրենդից։ Ես կարծում եմ ձեր քույրիկը հաջողություն կունենա հայկական շուկայում եւ նրա անունը, բրենդի անունը կհնչեցվի, ինչպես է դեպ կա անունը։ Իհարկե կա, կարող եմ անգամ ցենտ տոպրակի վրա ցույց տալ։ Վիոլի Քոչերան, Made in Armenia։ Ահա։ Երբևիցե չէի լսել, բայց հիմա կփորձեմ հասկանալ, եթե հատկապես տղամարդկանց համար, տղամարդկանց համար շապիկներ, լիքը բաներ ունի շի, կեպիներ, շապիկներ։ Շատ լավ, ես կփորձեմ նրան գտնել։ Գնանք առաջ։ Գնացինք։ Ահա։ Ստեղ առանձնապես ոչ մի տենց հետաքրքիր բան չկա, որովհետև կիսով չափա պատրաստ այս տարածքը, ստեղ լինելու է խաղասենյակ, բիլիարդ, տենց բաներ։ Այս դռները ճիշտ է փակեմ, որովհետև ստեղ այսպես վիճակը։ Այո։ Ստեղ լինելա շոքե բաղնիկ, հանգստյան գոտի, այն կողմը էլի սենյակ կա, քանի որ փոշոտա չգնանք տենց ընդեղ։ Ստեղ լոգասենյակը լինելու։ Հա, քաշը, իդեպ սա ինչ է։ Սա մերսման, ինչ են ասում դրան։ Ներքնակ։ Այո, ներքնակ է։ Ստեղ լոգասենյակը լինելու։ Ստեղ եւս լոգասենյակ, կիսով չափը պատրաստ։ Մի փոքր թափի պատիճակ ստեղել։ Հայերը ո՞նց են ասում, պոգրիպ։ Ահա, մարան։ Մարան, այո։ Ստեղել սենց սառը տեղը, լիքը տեղ կա։ Գինին այստեղ եք պահելու փաստորեն։ Այո։ Հեռախոսը միշտ ձեր ձեռքին է։ Հա, միշտ իմ հետ է հեռախոսը, միշտ զանգեր, նամակներ, միշտ ես խառն եմ։ Եվ դու բլոգն եք վարում, բայց բլոգի մասին քիչ անց կխոսենք։ Հիմա առաջարկում եմ միասին գնանք խոհանոց, նվերներ ենք վերել, հանձնենք ձեզ եւ ապա կշարունակենք մեր զրույցը, լավ։ Մաշա։ Այո։ Համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ՝ նպարեղենը, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաեւ գեղեցիկ փաթեթավորված են մաքուր եւ տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը իր սպառողին ներկայացնում է ծավարեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին։ Ուշադրություն այստեղ Պաքսի մատ ենք բերել, որը պատրաստում է թարմ թխվածածից, այլ ոչ թե այն մնացորդներից, որ շատ հաճախ պատրաստում են։ Արդեն 20 տարի հայկական շուկայում է շատ որակով, շատ համեղ, չգիտեմ, կարքախոսը գիտեք թե չէ, մարանիկի Մաշա։ Մոռացել եմ, որ ճիշտ ասեմ։ Ընտրյալ հատիկ, համեղը։ Հա, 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 ես իմ ինչի գախնիկ։ Ընտրյալ հատիկ, համի գախնիկ։ Մարանիկ։ Այո։ Հասկացա, հիշեցի։ Որտեն տալիս օգտվել։ Ճիշտն ասած, օգտվել ենք, իհարկե էլի։ Միշտ ոնց օգտվել ենք, տենց կօգտվենք։ Շատ լավ։ Սիրով նվիրում ենք։
Շնորհակալ եմ շատ, Մարանիկ։ Մաշա, մեր այս գործընկերը ուղիղ կապ ունի ձեր բիզնեսի հետ։ Ես խորհուրդ եմ տալիս բոլոր կանանց, ովքեր ցանկանում են մազերի գույնը փոխել պրոֆեսիոնալ ներկերով, խոսքը Visage Color-ի մասին է։ Այստեղ նաև խնամքի և հիգիենայի պարագաներն են վիզաժի կողմից տրամադրած։ Իհարկե, ամբողջ տեսականին այստեղ չէ վիզաժի, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում։ Visage Color. Սիրով կօգտվենք, շատ-շատ շնորհակալ եմ, անպայման նաև կօգտագործենք մեր կենտրոնում կանանց։ Մաշա, Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որ իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ և բնական բաղադրիչներ։ Շատ լավ է։ Սլաբադա կետչուպները շատ համեղ են և կարող են համադրվել ցանկացած ուտեստի հետ, համ որ նարթնացնում է ախորժակ, սիրում եք կետչուպ, հասկացա։ Այո, միանշանակ։ Սլաբադա բուսայուղերն ունեն հաճելի համ և բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչիս 20 թվականի հետազոտության արդյունքների, Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ և մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Օգտվեք Սլաբադայից։ Շատ-շատ շնորհակալ եմ, հենց այսօր էլ ինչ-որ մի ճաշատեսակ կսարքենք, կհամտեսենք։ Մաշա, ներկայացնեմ Լեբո սուրճի աղացած տեսականին, որը մշակվում և աղացվում է հատուկ տեխնոլոգիայով։ Հատիկավոր էսպրեսո սուրճը իր համային որակական հատկանիշներով, ինչպես նաև անհամեմատ մատչելի գնով, բացահայտում կլինի էսպրեսո սուրճի սիրահարների համար։ Ներկայացնեմ Տորաբիկա կապուչինո 3-1-ում լցվող սուրճը, որը ունի 100% բնական բաղադրիչներ և իհարկե համային յուրահատուկ անմոռանալի հատկանիշներ։ Coffee Joy թխվածքաբլիթը իր արտադրման տեխնոլոգիա և հատուկ բաղադրիչների շնորհիվ ունի անկրկնելի համ։ Սուրճ 3 աշխարհամասից՝ Ամերիկա, Աֆրիկա և Ասիա։ Կարծում եմ ձեր տանը սուրճ շատ է սպառվում։ Միանշանակ, իմ օրը ամեն օր սկսվում է սուրճից, չեմ կարողանում պատկերացնել իմ օրը առանց սուրճի, դրա համար շատ-շատ շնորհակալ եմ։ Իսկ որից հատիկավոր, թե Տորաբիկա։ Տորաբիկա։ Հա, խնդրում եք Տորաբիկա։ Սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ։ Շարունակենք։ Շարունակենք։ Դե պատմեք, ով է խոհանոցում գլխավոր դերերում դուք, մայրիկը, տատիկը։ Տատիկը, հենց էդ էլ ուզում էի ասել, հիմնականում տատիկն է լինում, դե գիտեք, տատիկի պատրաստածը միշտ ամենահամեղն է, դիքը համով բաներ է սարքում մեր համար, իդեպ էս տատիկն է, էս նկարներն էլ իմ տատիկն է ասեղնագործել, էս 3 նկարները, ու տանը շատ-շատ նկարներն են, որոնք հենց տատիկի ձեռքի գործն է։ Պարզ է, իսկ դուք միայն սպառում եք խոհանոցում, թե դուք էլ եք կարողանում։ Ես էլ եմ պատրաստում, ես շատ համեղ պատրաստում եմ իդեպ, իրականում շատ համեղ, այո, նիկը ճաշատեսակներ, սենց հետևում ենք էկրանով, ինչ ենք կատարվում, այո, Բաքուն, էլ ինչ պատմեմ։ Թե շիման պատմեք, ով է այս սիրտը ձեզ նվիրը։ Այս սիրտը իրականում շոկոլադապատ ելակներ են ներսում, ոչ մի հետաքրքիր բան չկա, կարող եմ հյուրասիրել։ Չէ, շնորհակալություն, այդպիսի վարդագույն բաներ ես չեմ սիրում, Դավիթը կարծում եմ նույնպես չի սիրում։ Խոհանոցում շատ ժամանակ ենք անցկացնում, ամեն առավոտյան դեստեղ սուրճ, նախաճաշ։ Բայց հետաքրքիր, որ այս մեծ տանը հենց ամենափոքր խոհանոցն է։ Հա, փոքր է։ Ինձ թվում է, այո։ Չէ, ոչինչ, լավ է։ Շատ լավ, գնանք առաջ։ Գնացինք, բարձրանանք երևի երկրորդ հարկ։ Այո, բարձրանանք երկրորդ հարկ։ Ընդեղ ավելի շատ պատմելու բան կա։ Կարծում եմ, որ արդեն կխոսենք։ Այսա չեմ ցույց տվել, ստեղ էլ լոգասենյակ չէ, բայց հենց… Հյուրերի համար նախատեսված պետքարան։ Այո, հյուրերի համար պետքարան։ Ճոճաթորի մասն է չխոսում։ Էս պապիկինն է, ստեղ նստում ճոճորվում է, շատ է սիրում սենց բաներ։ Իսկ դուք ոչ։ Ես չէ, քնում եմ, նստում եմ այս ճոճանի վրա, քնում եմ։ Բարձրանանք վերև։ Այո, գնանք վերև։ Ստեղ ճաղեր ենք պատվիրել, որ պետք է բերեն։ Այո, վտանգավոր են։ Ու երևի սպասում ենք արդեն 8 ամիս, որ չեն բերում, գիտեք մեր։ Փաստորեն պարտաճանաչ չեն։ Այո, ինչպես եւ բոլոր ստեղից մենք ունենք ցան շատ սիրուն տեսարան դեպի բակ։ Տատիկը մեզ ձեռքով անում այնտեղից,
Շունիկի հետ միասին։ Բայց եկա, հա տանը չէր ձեր տատիկը, պաստան վերադարձավ։ Այգե պանը։ Ինչպես է նա իրեն զգում Հայաստանում։ Տատիկը շատ լավ։ Ամբողջ կյանքում պաստան Ռուսաստանում ապրել։ Միշտ Ռուսաստանում ապրել, գնացել եկել են 1-1 ու հիմա վերջնական տեղափոխվել են արդեն Հայաստան։ Այս նկարում ես ու քույրիկս ենք, սա ես եմ, սա քույրիկս է։ Սլավոնական արմատները երևում են։ Այո։ Շատ եմ սիրում այս նկարը։ Երևի սկսենք առաջինը, այս նկարը ի դեպ քույրիկս է նկարել։ Քույրիկս շատ լավ ձեռքի շնորք ունի։ Բայց նա դեպքում հայտնի չէ, չէ՞, բլոգ չի վարում։ Ինքը որպես դիզայներ է հայտնի, բավականին մեծ ճանաչում ունի։ Սա իմ եղբոր սենյակն է, սենյակում նստած է։ Բարև։ Իր անունը Բոգդան է, Բոգդան։ Բոգդալ։ 10 տարեկան է։ Եվ ինչո՞ւ է զբաղված։ Ես խաղում եմ։ Խաղում ես, այո։ Հեքիաթ կարդալու փոխարեն խաղում ես։ Հա։ Իտեպ Մաշա, դուք հեքիաթներ սիրում եք։ Սիրում եմ, այնքան եմ պատմել, երևի թե ռուսերենով ասեմ, Բաբա Յագա։ Շատ եմ սիրում, միշտ Բագին պատմել եմ փոքր ժամանակ։ Վախացրել եք։ Մեկ է Կարմիր գլխարկը, բայց փոփոխած ձևերով։ Հա։ Կարմիր գրխակը մի փոքր ավելի լավ հեքիաթ է, բայց Բաբա Յագա ֆրեշ երեխային փոքր ժամանակվանից այսպես հուշում եք, որ կանայք վերջում դառնում են այն, ինչ այդ հեքիաթում։ Ես հումորով, բանով։ Լավ։ Ես Բագին տետը նա, որտեղ ինքը նրացնում է իր օրվա անելիքները։ Ուհ։ Եվ որոնք են։ Երբ արթնանալ։ Սպորտով զբաղվել։ Սպորտով զբաղվել։ Յուր գնալ, սենյակը հավաքել, բատուտի վրա թռվռալ եւ այլն։ Բարձը։ Լավ հարաբերություններ ունեք ձեր եղբոր հետ։ Ոայ շատ, շատ շատ կապված ենք իրար հետ։ Գլուխ չգովան, բայց երևի ամենաշատը ինձ հետ է կապված։ Այդ տեսնում եք ձեր եղբայրը նախընտրում է այլ մարդկանց։ BMW, այո, ես գիտեմ, ինձ ամեն օր դրա մասին ասում է։ Այո։ Ես կարծում եմ, որ ճիշտ ընտրություն է ձեր եղբոր մոտ։ Երևի սա ցույց տա։ Խնդրեմ, ինչ այդ։ Լոգասենյակն է իմ եւ քույրիկիս։ Իսկ քույրիկի հետ ինչ հարաբերություն ունի։ Քույրիկի հետ էլ շատ շատ լավ։ Չեք հիշում, որ շատ մտերիմ հյուրեր ենք։ Անընդհատ։ Ո, երեխա ժամանակ մրցակցություն կար, ով է ավելի լավ, ով է ավելի հետաքրքիր, հաջողակ եւ այլն։ Սա է ձեր քույրիկի։ Այո, սա իմ քույրիկի ննջասենյակն է, իր ձեռքի աշխատանքներն են գրքին, այս նկարները։ Ամբողջությամբ ինքն է դիզայն արել իր սենյակի, այս նկարը նույնպես ինքն է նկարել։ Ու այս էլ դե քույրիկս է։ Այս նկարն է, հա, ինքը նկարել։ Հա, այս նկարը ինքն է նկարել, սա էլ իր դիմանկար։ It's time to change your life։ Ան սիրում է ասենց կրեատիվ բաներ։ Շատ, այո։ Օրիգինալ միտք է։ Այո։ Իսկ դուք ցանկություն ունեք ձեր կյանքը փոխել։ Ես էլ եմ, հա, իր փոխելու։ Փոխելու չէ, բայց դեպի ավելի իդեալականացնելու, այո։ Ես միշտ դիտում եմ իդեալականին։ Միշտ ամեն ինչի վրա աշխատել, միշտ ձգտել առաջ, այլ ավելի մեծ բարձունքների հասնել։ Շատ լավ, Մաշա, այդ դեպքում համաշխարհային հայտնի կանանց մեջ կա, որից է մեկը, ով ձեզ համար մոտ է այդ իդեալին։ Կա։ Հա, ով է։ Իրականում շատ-շատ են, բայց առաջին ով եկավ մտքիս, Կայլի Ջենըրն է։ Ինչ ծանոթ անուն չէ։ Քիմ Քարդաշյանի քույրիկը։ Հա, հա, հա։ Կայլի Ջենըրը, ով իմ տարիքին է, 24 տարեկան է, ու տեսնում եմ ինչքան բաներ է ինքը հասել, ինչքան նպատակասլաց, արդեն 3 երեխա ունի, ոնց որ երրորդ երեխուն է սպասում, իր բիզնեսները, իր ամեն ինչը, ես էլ եմ ուզում։ Այո, ես վերջերս լսեցի, որ Քիմ Քարդաշյանը Մերլին Մոնրոյի հատուկներ կնել։ Հա, հատուկ նիհարել էր դրա համար։ Հատուկ նիհարել էր մի, կարծեմ 15-20 փաունդ։ Չէ, ոնց որ 6-7 կիլոգրամ։ Դա 15 փաունդ, հա, մոտավորապես ճիշտ ասացի, հա։ Եվ այդ հակոստը կրել էր, բայց միացյալ նահանգներում եւ աշխարհում մեծ աղմուկ էր բարձրացել, որ շատերը դեմ էին, որ նա գրի Մերլին Մոնրոյի։ Օրինակ ես էլ չի հավանել, որ ճիշտն ասեմ։ Չէ, գաղափարին էին դեմ, որ ինչու է Քիմ Քարդաշյանը գրում գնել 3 թե 4 միլիոն, չեմ հիշում։ Վճարել էր եւ ինչու է գրում, ինչ իրավունք ունի։
Այնինչ կարծում եմ շատ ընդհանուր բաներ ունեն եւ Մերլին Մոնրոն եւ Քիմ Կարդաշյանը նկատի ունեմ այն հատվածը, որը որ դարձել են շատ հայտնի։ Ես էլ երբեք չէի հագնի, ով ուզում է լինի ոչ մեկի շորը։ Մերլին Մոնրոյի հագնի։ Ոչ մեկի շորը։ Բայց Մերլին Մոնրոյի։ Ես ոչ մեկինը, երբեք։ Շատ լավ։ Կրկնում ադնի ֆսիխոպատի։ Սիրականում գիրքն է, որ հիմա կարդում է քույրիկս, ես չեմ կարդացել այս գիրքը, չգիտեմ անգամ ինչի մասին է։ Դրանա գրված է ինչի մասին է, կրկնում ադնի ֆսիխոպատի։ Դե լավը կլինի էլի, վատ բան հաստատ չի կարդա։ Ճիշտում է, ճիշտ է, այո, շատերն են այսպես հիմա գժվել, չգիտեմ ինչից, բայց գժվել է։ Այս Օբոյ, այդպես ես մոռացա ոնց է հայերեն։ Պաստար, պաստարները երեկոյան, գիշերը շատ ուժեղ լույս են վառում։ Վառում նեոնային են։ Պարկում է քնելուց նայում ես, այդտեղ ու սենց սիրում։ Բայց դեռ չի մեծացել, տեսնում եմ խաղալիքներ ունեն։ Ես էլ եմ շատ-շատ սիրում խաղալիքներ։ Շատ, հա, շատ եմ սիրում։ Հա, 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 թվում է հետո։ Այս իրականում շատ հին գիրք է, ես էլ եմ ուսումնասիրել։ Ինքը ամեն ինչ ոճի մասին է, սթայլի մասին է այս գիրքը, բայց քանի որ շատ հին գիրք է, հիմիկվա։ Եվ դուք ինչպես եք վերաբերվում այս կնոջը։ Ես սովորական, ոչ մի ձև։ Բայց խելացի կին է։ Խելացի կին է, հա, բայց այնպես չի որ շատ։ Շատ չի զիջում Կարդաշյաններին։ Հա։ Չէ, թե զիջում է։ Զիջում է։ Հա որ հարստության կարողությամբ է։ Ամեն ինչ դե։ Այսինքն կարևորը կարողությամբ է։ Զրոների քանակն է։ Ոչ իհարկե։ Զրոների պարունակությամբ վստահաբար շատ ավելի առաջ է սապճակ։ Հաստատ։ Կարծում եմ վստահ եմ։ Վստահ եմ։ Զրոների քանակով ոչ, իհարկե, բայց կարողության չափով ոչ, բայց ուղղակի պարունակությամբ վստահաբար առաջ է։ Լավ։ Միգուցե։ Գնացինք առաջ։ Գնացինք։ Դեպի ուր են գնում։ Գնանք, կարող է գնանք մայրիկին ննջասենյակ, ծնողների։ Ննջասենյակ։ Այո, ծնողների հետո նոր իմը, այո։ Ննջասենյակը։ Գնացինք։ Մի փոքր պատմեք ձեր ծնողների մասին։ Մայրիկը խուսափես, չցանկացած մասը փոսել։ Մայրիկը համ ռուսի արյուն կա մեջը, բայց ինքը հայ է։ Իսկ հայրիկս էլ դե հայ է։ Մայրիկիս հետ միասին ունենք կանանց ակումբը։ Հա, միասին եք։ Այո, միասին։ Համա հիմնադիրներ ենք երեքով, ես քույրիկս եւ մայրիկս, ու զբաղվում ենք այդ կանանց ակումբով, մայրիկս էլ մասնագիտությամբ հոգեբան է։ Ահա։ Այս մայրիկիս, պապիկիս ու տատիկիս նկարն է։ Որտեղ են ծանոթացել ձեր ծնողները։ Ռուսաստանում, երբ հայրիկս ծառայում էր, Ռուսաստանում ռուսական բանակ է գնացել։ Ահա։ Տենց ծանոթացել են։ Տենց շատ մանրամասներ չգիտեմ։ Ոտենց։ Ինչ ալես ոչ միտեղ հայրիկի նկարը չտեսան կամ հատուկ հավաքել է։ Հայրիկը չի սիրում ոչ նկարվել, ինքը շատ-շատ ուրիշ ձևի։ Շատ խիստ, խստապահանջ, փակ։ Ահա, այդ ինչի մեջ է կարող խստությունը։ Ոնակ ինչ է ձեզ արգելվում։ Ձեզ եւ ձեր քույրիկին։ Դա արգելելը սուտ կլինի, որ ասեմ։ Արգելվումը մենք գիտենք մեր չափն ու սահմանը։ Չենք հատում այն, որպեսի արգելեն կամ չարգելեն, բայց ինքը շատ խիստ է, խստապահանջ, լուրջ, փակ անձնավորություն է։ Պարզ է։ Այստեղ լոգասենյակն է։ Ահա։ Սենց ցույց տամ։ Ահա։ Ահա։ Տենց առանձնապես ոչ մի բան չկա, սենց սովորական համեստի մեջ առանց ոչ մի ավելորդությունների ննջասենյակը։ Այո։ Իմ սենյակը օրինակ շատ հետաքրքիր է։ Համեստ մոտարտես երևի 300-400 քառակուսի։ Գիտեմ։ Երևի դուք էլ չգիտեք քանի քառակուսի։ Մի երևի 30։ Չէ, ամբողջությամբ տունը։ Հա, տունը, տունը ահագին է, չէ, շատ-շատ։ 400 իրական։ Սա իմ ննջասենյակն է։ Ահա։ Ամբողջությամբ ես եմ հեղինակը իմ սենյակի։ Ինչու էսպեսի կլոր մահճակալ։ Չգիտեմ, միշտ ուզեցել եմ լինի կլոր ու մեծ մահճակալ։ Ահա։ Տենց։ Սա իմ հայլինն է։ Ամեն օր առավոտյան որը հետաքրքիր լույսեր ունի։ Այո, հետաքրքիր լույսեր ունի, պրոստը հիմա չեմ ուզենա միացնեմ, որովհետև ստեղ իմ Instagram-ի nickname-ն է M Տակի գծի Քոչարյան։ Միշտ վառ եմ թողնում։ Եվ կարծես մի 50-60,000 հետևորդ։ Այո, հետևորդում եմ, ամենակարևորը ռեալ։ Կյանքի այդ ինչ է նշանակում ռեալ։
Ռեալ, այսինքն բոլորը ես հավաքել եմ իմ քրտնաջան աշխատանքի շնորհիվ։ Ոչ ռեալ հնարավոր։ Ոչ ռեալ իհարկե։ Մարդիկ լցնում են իրենց էջերը։ Ինչպես։ Ֆեյք էջերով։ Իրենք էջերը ցածում, հա, գումար են տալիս, ֆեյք էջերը ավտոմատ լցվում են իրենց էջ։ Իմաստը ո՞րն է։ Իմաստը չգիտեմ։ Իսկապես ես էլ չեմ հասկանում դրա իմաստը։ Այո, երևի որ ինչ-որ մեկը էջը բացի տեսնի, օ, այսքան, այո, 2 միլիոն հետևորդ։ Դա ես երբեք չեմ հասկացել, ես ունեմ 51000 ոնց որտե հետևորդ, բոլորը ռեալ, ինձ ամենակարևորը վստահում են, սիրում են։ Իմ համար էլ հենց ամենակարևորը կլինեիք, որ քանի հետևորդ ունենայիք։ Տենց թիվ չկա ինձ, ամենակարևորը որ ինձ վստահեն, սիրեն, ամենակարևորը որ ես օգուտ տամ այդ հետևորդներին։ Այ ինչպես է օգուտ տալիս։ Օգուտ եմ տալիս իմ գաղտնիքներով, օգտակար, աղջիկական տարբեր ինֆորմացիաներ եմ տալիս, դա կլինի հակուկ ապի հետ կապված, խնամքի գաղտնիքների հետ կապված, ոճի, իմ առօրյա տարբեր հարցեր, խնդիրներ։ Ես վարում եմ lifestyle blog, ու այդ ամենը շատ սիրուն գրագետ ձևով ցույց եմ տալիս իմ էջում։ Ունեմ շատ տարբեր ինֆորմատիվ post-եր։ Իսկապես իմ էջը, ովքեր որ նայում են, ովքեր որ հետևում են իմ էջին, եթե follow արեցին, էլ unfollow չեն անում։ Ну 90%-ն է տենց, որտեվ շատ հետաքրքիր է իմեջը։ Իսկ օրինակ փորձել եք հասկանալ քանի տոկոսն են տղաների ձեզ հետ։ Հա, իհարկե, ես միշտ նայում եմ իմ ստատիստիկային, միշտ շատ ուրախալի եմ, հետևում եմ։ Շատը աղջիկներ են, 70%-ը աղջիկա, 30%-ը տղաներ են։ Տենց։ Եվ ամեն օր եք ինչ որ մի բան։ Ամեն օր պարտադիր, ես իմ ակտիվությունը միշտ պահպանում եմ, ամեն օր պարտադիր, եթե անգամ 1 մասն է եղել ձեր նյութը։ 3 3 ուր էի գնացել։ 3 գնացել էի մի հատ շատ լավ տեղ, Էջմիածին քաղաքում, ու սթորիներ էի տեղադրել տեղից, շատ մարդիկ իմացան։ Պաստորին դա է, այլ ոչ թե խորուրդ, օրինակ, եթե տարբեր ամեն ինչի մասին, lifestyle blogger, lifestyle-ը իրենից էս ներկայացնում է, որ կիսվում ու պատմես ամեն ինչի մասին, ինչ կա հետաքրքրի աղջիկներին։ Որտեղից այդ միտքը առաջացավ։ Պատահական։ Ընկերուներից հետ սրճարանում նստած էինք, ընկերուհիս ասեց, ինչի էջը չես բացում։ Գիտես ինչքան մարդ կհետևի, դու շատ հետաքրքիր ես բոլորին եւ այլն եւ այլն, ասեցի հենց հիմա բացում եմ։ Բացեցի, միանգամից 5000 պլյուս մարդ ավելացավ, որտեվ այդքան զապրոս։ Բացելուց հետո, որտեվ այդքան զապրոս ունեի Instagram-ում, 5000-ը զապրոս ունեի։ Այդ որ follow են տալիս, այդը փակա լինում, զապրոսների մեջ է, չէ՞ մնում։ Հա, հա, հասկացա։ Միանգամից 5000 պլյուս, հետո կորոնան սկսվեց, կորոնավիրուսը։ Այդպես այդ ժամանակ շատ ակտիվացա, բոլորը տանն էին, Instagram, ու վсё։ Տեսիրանը։ Իսկ դուք ո՞ւմ եք հետևում ինձ այդ արխիվը։ Հայ բլոգերներից, ընդհանրապես շատ բլոգերների եմ հետևում, ոչ միայն բլոգերների։ Ինֆլուենսերների, բլոգերների։ Միտքը ինձնից է գված է այս կամ այն բլոգերը, այդ փսիխոսակսումներ եմ լսել, այդպես է թե ոչ։ Չէ։ Սա իմ միտքներ, սա եւ այլն, չէ՞։ Այդքանը չի հասկացել։ Ձեզնից չեն գողանում։ Ոայ, ո՞նց չեն գողանում, միշտ գողանում են։ Ու ես դրա համար շատ հաճախ նշում եմ, որ սա իմ միտքն է, սա ես եմ առաջինը հորինել, մտածել։ Հետո նստած նայում եմ, ով ո՞նց կրկնօրինակեց։ Ես երբեք ոչ մեկի չեմ կրկնօրինակել, չեմ էլ ունեցել անգամ տենց միտում։ Եթե մի օր արթնանաք եւ ինտերնետ այլևս չլինի, շատ կտխրեք։ Չէ։ Չէ։ Չեմ տխրի։ Ես հաստատ առանց ինտերնետ էլ չեմ կորչի, չեմ կորի։ Որովհետեւ ես ունեմ կանանց ակումբ, ես ունեմ լիքը կրեատիվ, լիքը մտքեր, ես ունեմ էլի շատ հետագայում լիքը պլաններ։ Ընկերներ ունեմ։ Ոնց չունեմ, շատ մեծ շրջապատ ունեմ, ընկերուներ շատ ունեմ, մտերիմ ընկերուներ հաշված։ Քանակով։ Բայց իմ զգեստապահարանը ցույց չտվեց։ Բարդ է, բայց մինչև զգեստապահարանը հասկանանք այսքան խնամքի միջով։ Սա դեռ կեսի-կեսն է, աղջկան։ Ինչի՞ համար է հարկավոր։ Չէ, սա դեռ կեսի-կեսն է, ստեղել ունեմ ես։ Երբ որ կինը 40-ն անց է կամ լավ 50-ն անց է, դրա կարիք ունի, բայց միթե։ Չէ, ես շատ եմ սիրում, չէ՞ որ ես անգամ կիսվում իմ հետևորդներով այս ամենով։ Ինչպես մեյքափ։ Այո, ինչպես, ինչ օգտագործել, որ մաշկի համար ինչ, ամեն ինչ։ Շատ լավ, դե գնացինք դեպի զգեստապահարան։ Ուտում եմ։ Ձեզ համար շատ կարևոր է։ Ես ճիշտն ասած կուզենայի ավելի մեծ որ լիներ իմ զգեստապահարանը։ Դ
Դե ինձ թվում է քանի որ սենյակս իմ համար քաղաքից դուրս առանձնատան համար որտեղ երկու օր է պատական բավականին բայց հիմնականում շորերս ստեղ են իմ զարդերը պայուսակները շորերը չգիտեմ աքսեսուարները ամեն ինչ հիմնականում ես հարցնում որ գույնը որի հետ համադրել քույրիկիս միանշանակ քույրիկիս Այսքան զգեստը հակնում եք ֆոտո ուղարկում ասում եք։ Ֆոտո ուղարկում եմ, վիդեոն ուղարկում եմ ինքը։ Միշտ ամեն օր չէ արդեն որտեվ գիտեմ մոտավոր, բայց համարյա միշտ։ Տեղը ունեմ հայլի, սա փակում եմ, հայլու մեջ ինձ նայում եմ, նկարվում եմ ու դուրս եմ գալիս։ Պարզ է, փաստորեն շոփինգ սիրում եք։ Այո, շատ-շատ եմ սիրում։ Ձեզ հաճախ կարելի է այս կամ այն մոլում տեսնել։ Այո։ Բացի այն, մեկ էլ online եմ դե իհարկե շատ գնումներ կատարում։ Online-ը ավելի շատ եմ սիրում անգամ գնումներ կատարել։ Փորձես Հայաստանում այդքան էլ լավ չի գործում online գնումների այդ Չէ, արդեն լավ է։ Արդեն լավ է։ Այո, շատ զարգացել է։ Պարզ է, իսկ ինչ գրքեր եք կարդում։ Ես որ ճիշտ ասեմ, գրքերի սիրահար չեմ ու վերջին կարդացածս գիրքը երևի եղել է 2 տարի առաջ։ Ոսա կհիշեմ որ։ Իսկ մեր սլավոնական համալսարանում սովորողները Դե իմը լեզուների բաժինն է եղել։ Առանձնապես տենց ինչ որ Տիրապետում եք լավ անգլերենին։ Հա, անգլերեն շատ լավ եմ տիրապետում։ Պարապում եմ անգամ անհատական։ Այո, միշտ պարապում եմ։ Որն է պատճառը։ Ինքս իմ համար։ Ուղղակի։ Միտք ունեք Հայաստանից տեղափոխվել։ Միտք չունեմ։ Այլ երկիր։ Միտք չունեմ, չգիտեմ հետագայում ոնց կլինի, բայց միշտ պետք է անգլերեն լավ իմանա յուրաքանչյուր մարդ։ Դե ռուսերեն բնականաբար։ Ռուսերեն դե հա շատ լավ գիտեմ։ Հա վերջին կարծես գիրքը հիշեցի։ Թքած ունենալու նուրբ արվեստը 2 տարի առաջ։ Դրանից հետո չեմ կարծացել, միայն ֆիլմեր եմ դիտում։ Որ միտքներ այնտեղ ձեզ գրավել կամ ինչ քաղեցիք այդտեղ։ Որ միտքը։ Ու ես քաղեցի այն, որ իրականում պետք է ամեն ինչի վրա թքած ունենաս, եթե ուզում ես ապրես երջանիկ։ Եթե ուզում ես լինես երջանիկ, իրոք պետք է ամեն ինչի վրա թքած ունենաս։ Ես շատ-շատ եմ համոզվել թեկուզ իմ փորձով կյանքի, ճիշտ է դեռ 24 տարեկան եմ, բայց իմ փորձով թեկուզ կյանքի։ Բայց ոնց կարելի է թքած ունենալ օրինակ հանգամանքի վրա, որ օրինակ մենք տարածքներ ենք կորցնում։ Հնարավոր չէ։ Դե չէ, այդ չեմ ասում։ Նայեք, այդ արդեն ոնց որ ոնց ասեմ։ Այդ ձեր խնդիրը չի։ Հա, չէ, ոչ թե ձեր խնդիրը չի, այլ այդ մի քիչ անձնական չի այդքան։ Հա։ Հասկացեք, ես ինչի նկատում եմ։ Ես ի նկատի ունեմ անձնական ու ընկերների, շրջապատի, անձնականի, գործի, հա, կարծիքի, աշխատանքի։ Ձեզ շատ են կննադատում, ասեմ։ Դե հա, լինում է։ Համ լավ, համ վատ։ Տարբեր, լինում է, ես ուշադրություն չեմ դարձնում։ Ես կասեմ, մեր հարթումը եթեր գնալուց հետո շատ կքննադատեն։ Այստեղ տեղին է հիշեցնել մեր ամեն մեկի որոշումն է։ Հեռուստադիտողին, որ հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց անմիջապես հետո, այցելելով chainspasum.com կայքը, նաև կարող են մեզ հետևել Instagram-ում, մենք այնտեղ նույնպես ակտիվ ենք եւ փորձում ենք ներկայացնել թե մոտ ապագայում ինչ այցելություններ են լինելու եւ ինչ ենք անելու։ Всё։ Եթե ավելացնելու բան չունեք, կարող ենք այսքանով սահմանափակվել։ Իսկ եթե ինչ-որ մի բան թաքցրեցիք մեզնից, դա ձեր իրավունքն է։ Ոչ մի բան չեմ թաքցրել, ինչ կա, ամեն ինչ պատմել եմ, սիրով կիսվել եմ։ Այո, բաց սիրտ մարդ եք, սիրում եք շփվել, open mind մարդ եք։ Այո, open mind։ Նորաձև է, չէ՞, բան է հայտնվել այսօր։ Ինչ էր գրված ձեր շապիկի հետևը։ Girl boss։ Ինչպես։ Girl boss։ Հասկացա։ Շեֆ եմ էլի։ Բարձ։ Շնորհակալություն, Մաշա։ Ձեզ մերսի շատ, սիրով։ Մաշա, շնորհակալություն, մենք գնացինք, դուք ինչ ես մերսի։ Ես հեսա երևի կպատրաստվեմ, կհավաքվեմ, քիչատ պրոդկորտերս կվերջացնեմ ու կգնամ քաղաք։ Շատ լավ։ Ձեզ օրվա լավ, շնորհակալություն։ Ձեզ էլ մերսի շատ, շատ-շատ հաճելի էր։ Պակա։ Տեսություն։ Դավիթ, այո, սուրեն։ Գիտեք ինձ, ինչն է դուր գալիս այս նոր սերնդի մոտ։ Նպատակասլացություն։ Չկրահեցիք։ Ապա ինձ դուր է գալիս նրանց ինքնավստահությունը։ Հետաքրքիր է, որ այդ չափ ինքնավստահ են։
Որտեղից է չգիտեմ, բայց լավ է։ Լավ գիծ է։ Կրկնակի ավելի լավ գիծ կլինի, եթե ինքնավստահությունը տեղին լինի։ Իմ խորին համոզմամբ։ Այստեղ ձեզ հետ չեմ կարող չհամաձայնել։ Ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն է եւ Դավիթ Վարդանյանը։ Մնացեք հաղորդությամբ։ Ցտեսություն։